Օրերս ոստիկանության արագածոտնի մարզային վարչության տարածքային բաժիններում արձանագրվել են ապօրինի պահվող զենք-զինամթերքի կամավոր հանձնման դեպքեր։ Մասնավորապես ապարանի բաժնում արձանագրվել է երկու դեպք, երկու դեպքում էլ կամավոր հանձնել են որսորդական հրացաններ, այդ թվում ՏՈՍ տիպի, ինչպես նաև ռազմամթերք, շնորհիվ բաժնի ծառայողների բացատրական աշխատանքի։ Արդյունավետ բացատրական աշխատանք են իրականացրել նաև ոստիկանության Թալինի բաժնի ծառայողները, ինչի շնորհիվ բաժնում արձանագրվել է ՏՏ տիպի ատրճանակի կամավոր հանձնում։ Դարձյալ ատրճանակի, բայց այս դեպքում թմբուկավոր կամավոր հանձնման դեպքի արձանագրվել նաև Արագածի բաժնում, շնորհիվ Արագածի ոստիկանների բացատրական աշխատանքի։ Կրկին հորդորում ենք ապօրինի պահվող զենք-զինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։